Ցավոք սրտի, Ուկրաինայի ու Վրաստանի փորձը բավականին բացասական էր, եւ սա կարծում եմ բացական անդրադարձ կունենա նաեւ Հայաստանի համար, հազարավոր քաղաքացիների Ուկրաինայից եւ Վրաստանից այս վիզաների ազատականացումը օգտագործեցին եւ ապօրինի կերպով տեղափոխվեցին բնակվելու Եվրոպական Միության տարածք, բայց տեխնիկապես այս գործընթացը եւս մի քանի տարի առաջ է սկսվել, Հայաստանը պետք է իրականացնի այստեղ ներքին բարեփոխումներ ռեադմիսիայի հա ոլորտում, սա 2-2.5 տարի կտևի եւ Հայաստանը միգուցե եթե Եվրոպական Միության կողմից առաջարկությունը չլինեն, հաշվառնելով այդ երկու երկրների վատ փորձը, եթե առաջարկությունը չլինեն, կարծում եմ 2-2.5 տարի հետո մենք կունենանք ազատականացված վիզային ռեժիմ։ Խոսքը Շենգենի մասին է, իսկ ոչ բոլոր Եվրոպական Միության անդամ պետությունների, այլ միայն նրանց, ովքեր որ Շենգենյան գոտու մեջ են։ Հատկապես Եվրոպական Միության փորձը ցույց է տալիս, որ վիզաների ազատականացումը չի բերում ապօրինի միգրացիայի, սովորաբար չի բերում ապօրինի միգրացիայի, կամ դրա ծավալները շատ չնչին են լինում, բայց այս վերջին երկու երկրների պարագայում, Ուկրաինա ու Վրաստան, ցավոք սրտի հակառակը ապացուցվեց։ Հիմա թե ինչպիսին դա կլինի Հայաստանի համար, մեծ հարց է, բայց նաև ներգաղթի տենդենսներ էլ կարող են լինել, այսինքն երբ որ Հայաստանի Հանրապետությունը սկսում է ավելի ինտենսիվ այս ոլորտում աշխատել Եվրոպական Միության հետ, այնտեղ արդեն բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք գտնվում են ապօրինի, հնարավոր է նաև վերադառնան Հայաստան կամ պարտավորված լինեն վերադառնալու, այնպես որ միանշանակ արտագաղթի խթանման մասին խոսել այստեղ չենք կարող։ Սա իհարկե դրական կազմի մեր տնտեսության, կրթության վրա, մարդիկ ավելի հաճախ կճամփորդեն, ինչը միայն դրական արդյունք է ունեցել մինչև այսօր ամբողջ Եվրոպական մայրցամաքի համար։